Անկախության 25-ամյա կինոթառաչ սեպտեմբերի 16-ին ժամը 1:30-ից 3-ը դադարեցվելու է տրանսպորտային երթևեկը Մայրաքաղաքի Միասնիկյան և Մաշտոցի պողոտաներում, Աճարյան, Հերացու Կորյունի փողոցներում, Կորյունի փողոցից մինչև Ֆրանսիայի հրապարակն ընկած հատվածում, Մարշալ Բաղրամյանի պողոտայում, Ֆրանսիայի հրապարակից մինչև Մոսկովյան փողոցներն ընկած հատվածում, Մոսկովյան փողոցը, Մարշալ Բաղրամյան պողոտայի սկզբնամասից մինչև Սարյան փողոցը, ժամը 1:00-ից 3:00-ան ժամը 10-ը Իտալիայի Բեյրութի Սարգսյան Զաքյան փողոցներում, Խորենացու փողոցի Մաշտոցի փողոցից Մկրտչյան փողոցն ընկած հատվածում դադարեցվելու է երթևեկությունը։ Մեքենաները հանվելու են նաև Նալբանդյան և Աբովյան փողոցներում, Թումանյան փողոցից Հանրապետության հրապարակ, Վարդանանց փողոցի Հանրապետության փողոցից Սախարովի հրապարակ ընկած հատվածում, ժամը 2:00-ից 4:00-ը փակել լինելու Սարյան փողոցի Թումանյան փողոցից մինչև Ամիրյան փողոցն ընկած մասը, Ամիրյան փողոցը Հանրապետության հրապարակը, Տիգրան Մեծի պողոտան, Հանրապետության հրապարակից Ագատան Գեղոս փողոցն ընկած մասը, Ագատան Գեղոսի փողոցը, ժամը 3:00-ից 3:00-ը փակեն լինելու Խանջյան փողոցի Սայատնովայից Ագատան Գեղոսի փողոցն ընկած հատվածը, Տիգրան Մեծի պողոտայի Քրիստափորի փողոցից Հանրապետության հրապարակն ընկած հատվածը, սեպտեմբերի 18-ին առավոտյան 5:00-ից 3:00-ը փակեն լինելու Սարյան փողոցը, Թումանյան փողոցից մինչև Ամիրյան փողոց, Ամիրյան փողոցը Հանրապետության հրապարակը, Իտալիայի Բեյրութի Սարգսյան Զաքյան փողոցները, Աբովյան և Նալբանդյան փողոցները, Թումանյանից Հանրապետության հրապարակն ընկած հատվածում, Վարդանանց փողոցը Հանրապետության փողոցից Սախարովի հրապարակն ընկած մասում, ժամը 11:00-ից 4:00-ը փակեն լինելու Խանջյան փողոցի Սայատնովայից Ագատան Գեղոսի փողոցն ընկած հատվածը, Տիգրան Մեծի պողոտայի Քրիստափորի փողոցից Հանրապետության հրապարակն ընկած ճանապարհահատվածը Ագատան Գեղոսի փողոցը, սեպտեմբերի 21-ին առավոտյան ժամը 5:00-ից 3:00-ը մեկը փակեն լինելու Սարյան փողոցը, Թումանյանից մինչև Ամիրյան, Ամիրյան փողոցը Հանրապետության հրապարակը, առավոտյան ժամը 5:00-ից 3:00-ը փակեն լինելու Իտալիայի Բեյրութի Սարգսյան Զաքյան փողոցները, Աբովյան և Նալբանդյան փողոցների, Թումանյանից Հանրապետության հրապարակն ընկած մասը, Տիգրան Մեծի պողոտայի Հանրապետության հրապարակից Ագատան Գեղոսի փողոցն ընկած հատվածը, առավոտյան ժամը 10:00-ից 1:00-ը փակել լինելու Տիգրան Մեծի պողոտայի Քրիստափորի փողոցից Ագատան Գեղոսի փողոցն ընկած հատվածը, վարորդներին խորհուրդ է տրվում սեպտեմբերի 16-ին, 18-ին և 21-ին տրանսպորտային միջոցներ չկանգնեցնել Սարյան, Թումանյան, Ամիրյան, Ագատան Գեղոսի փողոցներում, Հանրապետության հրապարակում, այդ շրջանում հասարակական տրանսպորտը կշարժվի շրջանցիկ ճանապարհներով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։